Մարտին, ինչ որոշեցիր։ Զավեն, եթե էլի նույն երկն ես երկելու, իմ պատասխանն արդեն գիտես։ Արա, բայց դու ինչ հաստակող բաներ ունես, քեզ բերանացի ասի, չէ, ինչ մարդի կնես գործի մեջ։ Նախ ոչ մի բան էլ չես ասել։ Հատենց վերամբարձ ինչ-որ բաները էր ասումդ, ես հզոր իշխանության կողք ինչ-որ մարդիկ են կանգնած, ինչ-որ առաջարկներ։ Ես էլ քեզ ասեցի։ Ոչ մի քաղաքականության մեջ չեմ ուզում մտնել։ Ես բիզնեսմեն եմ, ինչ որ անում եմ, երկրիս համար եմ անում, լսեցիր։ Հանա զորովից փորձանք ես բերեմ գլխիդ։ Լսի, այ լակոտ, այդ արդեն ինձ հետ արայով ես խոսում, հա։ Հարստություն ներևում ա խելքդ կերելը։ Որ չես ջոգումում էդ ոնց ես խոսում։ Քո բռնած մկների չափ կատու եմ հագցրել, այդ թուլը։ Ու դու վաբշե ինչ գիտես իմ հարստությունների մասին։ Ասեմ, ես հարուստ չեմ, ես շատ հարուստ եմ։ Ու էդ ինձ իրավունք ա տալի։ Ում էդ ոնց ուզեմ տենց խոսամ, ինչ ուզեմ տենց անեմ, եղավ ապեր։ Ես խոսակցությունը ինձ դուր չի գալիս, հենց որ վերջացնենք։ Մանավանդ, որ իմ պատասխանը դու արդեն լսել ես ու լսեցիր։ Ատենց էլ փոխանցեմ։ Հա, փոխանցի, ոնց ուզում ես փոխանցի։ Ես ոչ նախկինների, ոչ էլ ներկաների հետ ոչ մի գործ չունեմ։ Ու ինձ մի խառնեք ձեր այդ մութ գործարքներին, մանավանդ որ այդ գործարքների մեջ թուրքեր են խառնված, եղավ։ Դսի ապեր, այսօր դու ինձ պատմոշկա տվեցիր։ Այդ ես քեզ չեմ ներելու։ Ու ինչ պրոբլեմ ունենաս, հանգարտից չզանգես, իմացի, այսօրվանից դու էլ աղբեր չունես։ Գրան քենդի ջոկոն, հա։ Հա, Արնոկ էր, ուզբեք դուք էր։ Լավ էլի Զավեն Մարտինիչ, ուզբեք չի, մեքսիկա, ցավատ տանամ։ Նույն բանն այլի արա։ Գերի, մեկ էլ դու Վահան, մետ գնացեք դրան վեկալեք ու բերեք իմ մոտ օֆիս, հեսա ես գալիս եմ։ Բարդան, սկսի, ժամանակ չկա։ Կարինե ջան, ուրեմն լսի ինչ եք անում, միջև դեկտեմբերի 31-ը բոլոր ապրանքանիշերը ամանորին ընդառաջ զեղչում եք 35%, լավ։ Շատ բարի, դե անցի գրծի։ Պապ ջան, կարելի ա։ Արի բոլես, արի, նստի։ Ո՞նց ես պապ ջան։ Ոչինչ, մի քիչ գլուխսացավ։ Խի պապ, ուզում ես տեղ բերեմ։ Թե բոլես, նորմալ ա։ Պապ, ինչ-որ բան ա եղել, մի տեսակ ես։ Թե բալ, ասեցի նորմալ ա, դրե։ Բա ում հետ էիր խոսում պապ, ով ա ներվայնացրել քեզ։ Են ոչ ու փուչ հոպարիտ։ Ես էդպես էլ հասկացա, մենակ ինքը կարա քեզ հունից հանի։ Հա բալ ես, փոքրուց միշտ ինչ-որ խառը գործերի մեջ էր ընկնում։ Ես էլ սխալներ ուղում էի, հարթում էի, ես փչացրեցի դրան։ Ոչինչ պապ ջան, քո փոքր ախպերն ա։ Գիտեմ, հենց ցավն է լտա, որ փոքր ախպերս ա։
Իսկ շատ վատ բան է արել։ Այդքան վատ չի, ինչքան վտանգավոր է։ Ահ, գիտե խոթել այնտեղ, որտեղ պետք չի։ Ու այդ ամեն ինչը շատ վատավարտ կարող է ունենալ։ Պապ, միգուցե մի հատ էլ խոսես հետը։ Բացատրես, հասկացնես։ Է, բարես։ Մի անգամ չեմ խոսացել։ Հազար անգամ։ Օգուտ չկա։ Բայց դե ինչ արած։ Էլի կփորձեմ։ Լոս Անջելես։ Մարտենի ջան, ուզում եմ ներկայացնել մեր նախագծերը, որոնք արդեն պատրաստ են, սկսված foundation-ից, frame-ից եւ իհարկե վերջնական ռեզուլտատից։ Ստեղ մենք ունենք նաեւ մեր անգարի նախագծերը եւ իհարկե ունենք process-ի մեջ գտնվող բոլոր նախագծերը, մեր order-ներն են, որոնք որ ընթացքի մեջ են եւ արդեն պատրաստման փուլի մեջ են։ Նոր Համարդ Գրինֆիլի վերջնական բաները եփ ենք սկսում։ Մարտենիս ջան, լիցենզիաները հենց ստացանք, հենց երկրորդ օրը սկսում ենք։ Արնո, ոնց նայում եմ եկա տարածքները էսի։ Այսքան կանապոր աճացնենք, ինչ պետք է անենք։ Այդքանը քաշել կլի։ Մարտենիս ջան, այդ ապրանքի 80%-ը օգտագործվում է տարբեր նպատակներով։ Բժշկության մեջ է օգտագործվում։ Կրեմ, յուղ ու դեղորայքի։ Ա շամպունն էլ նրանից սարքում։ Շամպուն։ Լավ է։ Այն 20%-ն է, որ ծխվում է։ Առնո, բայց այն 20%-ն էլ է շատ։ Ասում եմ, չկողենք այդ դոշակ բարձ սարքենք ապել։ Մարդիկ պարկեն ապել, համ кайֆ կբորան, համ կքնեն։ Ոնց ասես Մարտինիս ջան, կասենք դոշակը կսարքեն։ Վայլիկ, էսի ջան շոտանգի, վայ չխմողին։ Եա, այս կոնյակ են խմում։ Այո։ Լրիվ Երևանյան վիճակը, արի։ Ես միած գուշ սա դնեմ, որ կանը վայլենք։ Այ, ապրես դու, սինչ լավ հոտա։ Շոտ ասամ ու լավ նա։ Այ, այս բարես, միած շոկոլադը չբացենք հետը։ Բարի խմենք Երևանի կենացը։ Խմենք, ոնց ասես։ Այսի, բայց կարող է շատ խմենք զավենը գա անհանրապար դրության մեջ ընկնենք։ Արխային զավենն էլ կխմի։ Հա որ։ Որն էր իմը։ Որ եք ուզես։ Մինա։ Այսն է դառնա։ Հա։ Լրիվ իմ ընկերուհին ես, է, գիտես։ Դե ասում եք հացեր մարդիկ պետք է դառը սուրճ խմեն, որ միքսերն իրար հետ հետաքրքիր արամատ դառնա էլի։ Կամ հենց բան։ Շատ համով կոֆե ապրես։ Այ, խնդրեմ Լիկ ջան, մյուսը դու ես դնելու խմենք։ Չէ, քո դրած կոֆեն լավն է։ Երևան, Երևան։ Արի ճիշտն ասա, Էլիկ։ Ստեղ լավ չի, ամերիկան լրիվ այլա։ Ուրախ ես, որ ստեղ ես։ Իհարկե շատ լավ է։ Այսքան չեմ փոշմանել։ Մնա Երևանում, ի՞նչ էի անելու։ Մաքսիմում դուրս գալուց ախրանաներով տաններ են մենթի հետ։ Ստեղ շատ լավ է, հաստատ։ Ոնց բրծա դրանից, աստված իմ։ Կյանքս կերել էր։ Ավան ողջ աշխատանքները արդեն կատարված է, մնացած օրդերները մաքսիմում տենց մեկ շաբաթվա ընթացքում արդեն կհանձնա։ Լավ, Գեֆ, դա հասկացա։ Հիմա նա ինչ է անում։ Արիա Բեթի համար երկու հատ հողն վեգալը, մեկը Լոսում, մեկը Լաս Վեգասում։ Ինձ պետք է որ շատ շուտ, ինչքան հնարավոր է արագ, լիցենզաները հանես 10, որ ես արդեն իմ կամպանիան սկսի վրան աշխատել։ Պարոն Զավեն, առաջնահերթ մի հատ որ խնդրեմ ինձ հասցեները կտաք այդ հողերի, որպեսզի ես կարողանամ զոնինգը ճշտեմ թույլտվությունների համար։ Մեկ էլ ինչ չափի շինությունների մասին է խոսքը։ Ապեր հասցեն ասեմ։ Ventura Freeway-ի կողքն է Steiner-ը, իսկ Las Vegas-ին են բուրգերը, որ անցնում ես ձախ է սանում,
Հետո մի հատ էլ աչ ես անում, հետո դա սվետաֆոր տոլի կար, տոլի չկար, ոչ մի օպեր մեքսիկին գարցնես կասի էլի։ Ամենակարևորը ապել, շատ մեծ անելու, այդքան բան։ Շատ լավ, պարոն Զավեն, ինձ մի քանի օր ժամանակ տվեք, ես այդ ամեն ինչը կկազմակերպեմ։ Եվ լարի մոտիկ բան եմ ասում։ Մի հատ ինչ ճիշտն ասա, ես կապուտ կաստումը որ հաքել ես, մեջը մի բան կա, թե պրոստո դուրուտ եկել ա, գույնը հաքնում ես։ Կաստումը այլի պարոն Զավեն։ Եվ որ պրոստը կաստումը այդ լավ ա, կարևորը մեջը մի բան չէ լի, հելա։ Լիկա, բա երեխա էդ։ Գժվում եմ արդեն կարոտից, բայց բան չմնաց, արդեն թղթերը սեղել ա, շուտով կգա աղջիկս։ Հետո էլ ասում են Ամերիկա, լավ ա էլի, ինչ ուզես կարաս անես, ինչ ավտո ուզես կարաս քշես, ասա որ ուրիշ ա էլի Ամերիկան։ Չէ, Ջանետ ջան, հարցը նյութականի մեջ չի, ես Հայաստանում էլ ինչ ուզում անում էի, ինչ ավտո ուզում քշում էի, ինչ ուզում հագնում էի, ուր ուզում գնում էի, բայց այդ երջանկություն չէր, գիտես չէ, մեկ-մեկ երազում էի տրանսպորտ նստեի։ Հալիկա ջան, բան չասեցի, ուղղակի արի ընդունի, որստեղ կինը լրիվ ազատության մեջ ա, ոչ մեկ իրան չի կարասի, ուր գնաս, ինչ անես, երբ գաս, խիչ եկար, խիչը զանգեցիր, կամ ինչև է լավ, Հայաստանում լրիվ այլ ա, ստեղ լրիվ այլ ա, արի ընդունի, որստեղ ուրիշ ա։ Of course. Լիկ, թղթերդ որ եղել ա, դու են Մեքսիկից բաժանվել ես, գիտես չէ՞ դա պրոբլեմ։ Պրոբլեմ չի, այդ Մեքսիկի հետ խնդիր չի լինի, հաստատ գիտեմ, Զավենի ընկերն ա, պրոբլեմ չկա, համ էլ եթե ինչ պապաս որ իմացավ, այդ Մեքսիկից հնդիկ կսարքի, մի մտածի։ Լիկ, բա Զավեն եպ հա գալու, մնատ հասկանանք ինչ ենք անելու։ Գալու է, հա, հեսա կհասնի, մի քիչ առաջ խոսեցի, կտեսնենք գործերը ինչ ենք անում, ինչ լավա որ դու կաս։ Ախ, ես հայկական կոֆեն ուրիշ ա էլի, բա որ մի հատ բաժակ նայողալ ներ իշ կայֆ կլներ, այ… Լավ էլի Ջանետ, ես չեմ հավատում, սախսուտ ա, ոնց էլ հավատում ես։ Եվ ոնց կարեմ չհավատամ, հնենց բաներին ճիշտ ասում, մարդ սարսափում ա։ Բարի Սողոմոն ջան։ Բարի, բարի ջան։ Ոնց ես։ Բարգ ասա։ Նստի, նստի, ուրախ եմ, նստի։ Նմանապես։ Բայց ջան, դե էստեմ։ Սողոմոն ջան, ոնց եք, ոնց ա գործերը։ Լավ ասենք, որ լավ լինենք։ Սողոմոն ջան, ես ինչով կարամ օգտակար լինեմ քեզ։ Բարի ջան, ինչ չէ, մեզ։ Մեզ։ Մեզ նկատի ունեմ հայությանը, մեր ազգին։ Ազգիս ցավը տանեմ, բայց ուզում եմ հասկանամ ես, ինչով կարամ օգտակար լինեմ։ Քեզանով ու քո կապերով ժողովրդի մի զգալի հատված ընդունում ա քեզ որպես հեղինակություն, ու այդ մասայի վրա դու մեծ ազդեցություն ունես։ Դե հա, մեզ սաղ տեղը բերում են ու ընդունում են, որտև մենք ճշտով ենք ապրում։ Ու այդ ճշտի մասին եմ ուզում խոսանք։ Լսում եմ քեզ։ Բարիս, բաց տեքստով ասեմ, մեր համար ճիշտը մեր ազգն ա, մեր կինոֆոնդն ա, մեր ազգային արժե համակարգն ա, մեր ազգային անվտանգությունն ա, մեր պետականությունն ա, ես ա մեր ճիշտը։ Համաձայն եմ, բրատ, չեմ մագը պամաչ։ Ուրեմն մենք ինֆորմացիա ունենք, որ թուրքերը մեծ փողերով ներդրում են անում այստեղ ես համայնքի մեջ, ամեն գնով ուզում եմ պառակտեմ։ Բրատ, բայց որ մի իրան հարգող հայը թուրքից փող կվեկալի ու զակաս կանի։ Ճիշտ ես ասում, նորմալ հայ այդ բանը չի անի, բայց մեր մեջ ինչքան հայախոս թուրքեր կան։ Հա, բայց ես ինչ կարամ անեմ։ Բարիս, ամեն գնով մեզ պետք ա որ իմանանք որտեղ ես ագալ այդ փողը, ումով ագալ այդ փողը, ինչ ձևերով են բաշխում այդ փողերը, ամեն ինչ պետք ա անենք որ մեջտեղ անենք, շատ կարևոր ա բոլորիս համար, ազգային անվտանգության համար։ Սողոմոն, Ռոդինա դլյա մինա, Սվիտոյա։ Երևան։
Եկեք, եկեք, տարեր ջան, եկեք. Հա, ոնց եք? Ոչինչ էլի, նորմալ մի քիչ օգնած ենք. Կանցնել ոչինչ. Ու բաժնում չեն ծեցը։ Չէ, հա։ Մերկու հատ թեթև։ Այս նորմալ է։ Ապրեք, տարեր ջան։ Շատ չոտքի արեցիք ինչ պետք էր։ Մերսի ձեզ։ Բայց ավտ ամեն Վարդանյան ջան, ինչ մերսի։ Ոնց պետք է, երբ պետք է, մենք միշտ պատրաստ ենք։ Եղավ, տղեր ջան։ Դե ձեր գործին եղեք, կապի մեջ կլնենք, կխոսենք։ Հաջողություն, հաջողություն։ Ты меня вызывала? Да, садись. Я слушаю тебя. Маль, послушай. Ты знаешь, я для тебя сделала и еще буду делать. Спасибо, я знаю. Маль, но ты понимаешь, что ты меня подставляешь? Чем подставляю? Что случилось? Как что случилось? Мальчан, как ты разговаривал с Суреновичем? Мне показалось, мы уже договорились. Маш, мы ни о чем не договаривались. Ты меня в тот день попросила поздравить, я поздравила. Очень Мальчан, Асенг, давай используй ли его. Вытяни из него все, что возможно. Послушай меня, Маш. Ты знаешь, сколько я таких видела? Мне от них тошнит. Вообще, Мальчан, Саватаном, я тебе говорю, деньги качай, а ты мне ее не нравится. А санг эрку бажай, кету лябль нравится или не лю. Эни куачкин цита эре валю. Хету Мальчан, ма тулем от ной не ишкора кезан. А санг ту, ми чев санц кайлеров от мотика, на син эрку лабету канадза ли не лю. Маш, я, если честно, не поняла, что ты сказала только что, но я столько не выпью, поверь. Мальчан, слушай, давай ты меня не подставляй. Понимаешь, я ему уже обещала. А почему ты что-то обещаешь за меня? Мали, ты у меня очень умная девочка. Я тебя просто прошу, подумай еще немножко, хорошо? Я подумаю. Хорошо. Спасибо. Ступай. Арес Ильриф Порцанка Галхис. Лос-Анджелес. Seni gördüğüme sevindim. Ama hiç de iç açıcı olay değil. Ուրախ եմ, որ քեզի տեսա, եղբայր, բայց չնայած, որ ուրախ արի չէ։ Ինչ խորի բան են, չի՞, ի՞նչ է պրոբլեմը։ Սենին Արմենիստան էքիբի, հանի շու բիզիմլա չալշանլար, հիչտե իվ վե բեքրանան սոնուշլարը վերմադիլար։ Եղբայր, ինչ որ Հայաստանեն լուրեր եկավ, դուք արդյունքով չեք աշխատիր կոր։ Այսինքն, ինֆորմացիանոմից է, ոնց արդյունավետ չէ, մենք ամեն ինչ անում ենք, որ դու գող մնաք։ Զավեն, ջանամ կարդեշիմ, սեն օգադար սավտա դե իլսեն, սեն դե բիլյորսունքի չեշիտ ալամլարմս վար Արմենիստանդա, ոնլար դա հեր շեի բիզե իլետիրլար։ Զավեն, դու միամի չես, մենք Հայաստանի մեջ դարպեր մարդիկ ունինք, որ մեզի լուրեր գուտան։ Զավեն, սեն դա իբիլիորսուն կի միր էշտ յուկլուսահոտըն, ոմ բին ասկերտան դա ոնջը կալեյա գիրար։ Զավեն հիշե, որ ոսկիով էշը շուտ կմտնե պերտը, կան թե 10,000 զենվորը։ Ես հասկացա, ինչ կհրամայեք։ Ոնջը բլոգերլերի հարակետը գեջրմեք լազմ։ Բունլար միլետին ակլի է ուներ։ Պետք է ակտիվացնենք աշխատանքը բլոգերների հետ, որ կարոզեն
մարդկանց։ Ինձ երկու պարտիլերը վերաթանդարձուշլարը օլմալը։ Վարգապեգել ազգային կուսակցություններին և անհատներին։ Ինձ բիրլիկտը։ Վերենները դա պարավերմելի։ Ոգնեք վր վերենները դարածվին երդասարդներին մեջ։ Եվ անոր համար կումար չի խնայիք։ Արմենիլեր անլամալը կի։ Արմենիստանը որդու լազմ դեիլ։ Բիս ոնլարին մարկանց պացադրեցեք, որ Հայաստանին պանակ բետ չէ։ Ազավեն, դու իդումքի սենին կարդեշին մարդին բիզին է չամշվակի։ Ազավեն, մեկ լսել ենք ու եղբայրըտ, չի համացայներ համակործակցել մեր հետ։ Մարդինի իմ եղբոր հարցը, թողեք իմ վրա, ես կլուծեմ։ Երևան։ Արի, լիպո։ Ինչպես այսինքն կապիտալիստի պես ապրում ես, լավ է։ Մստի։ Բարյոր։ Բարյոր։ Ոնց ես։ Ոնց գիտես։ Բոլորի պես, ոչ ավել ոչ պակաս։ Արտանյան, ես ազատ կյանքդ լավ էլ վայելում ես։ Ստյոպ, մի հատ կոֆե բեր։ Լիպո ջան, նոր Հայաստանա։ Եսա, ինչ անեմ։ Նամյակը հասկացա։ Արի մի հատ խմի, ոնց որ ջղայնացած ես եկե։ Եսի որ խմում ես, թուլանում ես, կծումա տեղս ախ։ Նեի, բարով տեսանք։ Լիպո, մի ձևի լարված ես, ով ակ ես նեղացրի։ Գորջան, ես շատ բան եմ հասկանում, բայց մենք ոնց որ ինչքան հիշում են պայմանավորվածություն ունենք, չէ։ Բայց ինչ որ բանը խախտվել մեր պայմանավորվածության մեջ, ասա իմանամ։ Ապրես, Վարդանյան, ուղիղ տեքստով կեզ հարց եմ տալիս, խորանուրա։ Լիպո, նույն հարցը ես կեզ կարող եմ տալ, նախ առաջինը, ինչ խորո, եսի մեկ, երկրորդ, ով ա կեզ մուտի տարե, որ եկել ես իմ մոտ։ Դու ուզում ես, որ ես կեզ հավատան, որ դու բացարձակապես կապ չունես, խորոյի բանդից պաբեգանելու մեջ, չգիտես ով այրան օգնել ու որտեղ է հիմա գտնվում, հա։ Ես այստեղ բմբլով հնդիկ եմ նստած։ Դեմքդ մի տեսակ ա։ Դե չի ուզում։ Ոնց չի ուզում։ Ասա է, դու գոնը գիտես կեզ ով ուզում, ասա կո համար մաշնը կարնի, տուն կարնի, լավ կզգաս կեզի, հացատրի էլ է ով ա կեզ ուզում։ Ոնց ասում ասա, ասան գիտես քանի անգամ եմ ասել, ոլմ մի բան էլ վրեն ավելացրած եմ ասում, բայց աղջիկը սիմպատիան չի բռնում։ Չէ մի չէ, թանել չէ պրտաց մածում, Մաշ խոսք ես տվե, հարա, ես եմ իս ուրենի չի նիչ եմ ասելում, ուզում ես սաղիս գերանին հարցնի։ Լսի ոշ, լսի ծավը տանեմ, որ եկ ուրուշին էլի ճարեմ, ասենք ավելի լավերը կան, ոնց ուզեմ, ինչ ուզեմ կանանել, պտեղոն Միձ ավ կթի, հետո կամաս-կամաս մի բան կլնի էլի, դե դու գիտես խոքես չեմ ասելու։ Լավ, ինձ մի կիտ ժամանակ տոր, լսի գիտես, աչկիս դրա պտի ուրիշ ձև խոսամ, հա, ասենք, ասամ եթե չգնաս,
Ես քեզ գործից կհանեմ։ Աղջիկ, կարող եմ ինձ անես թողի փախնի։ Ես էս ուրենիչ ձերը կրակ անգնեմ։ 1000 տարվա գել ես, Մաշա։ Մի բան պետք է անես։ Նե։ Ասենք, գիտես հեշտ է հա այդ խախոլ կեքի հետ զզման դրանից։ Ասենք նրանց չեն չէա։ Ասես նիխաչու, ուրեմն նիխաչու։ Հայրի պես չեն էլ որ անան վսորավնո լինի։ Որը դրանք մի տեսակ կոպրիզնի են, չգիտեմ, ամբիցիաներով են։ Զզման դրանցից։ Լավ։ Մի ձև կթի։ Ուժը առավոտվանց մի 10 անգամ զանգել է Մաշա։ Ոշ, չոգում ես ախպել, բայց չոտկի կոնկրետնի թեմայի ենք հակնում։ Ես արդեն մի քանի տարի է, չեմ աշխատում։ Դու ես քրեականի պետը, եթե քո գործն է։ Դու աշխատի մի քիչ քիչ կինո բան նայի։ Մտի իրականության մեջ, կամ Facebook-ի մեջ, կարաս Facebook-ով հարց ունես, ուրա անդեղ քեզ կպատասխանեն։ Մեկ այսօր դուք Facebook-ով եք, չէ՞ աշխատում։ Առավոտից երեկուն քրեականը Facebook-ի մեջ է։ Ձեր ես առնում, վատ չի, ասեմ իմանաս, ձեր առ։ Արա, ես զարմանում եմ ձեր վրա։ Դու 5 կադր ես, չէ, ես նորերիս չես, ես ոնց են քեզի մութի տարը։ Ես ինչ է, բան ու գործ չունեմ, ինչ խորո, ինչ բան, պետք է ինգնեմ ձեր գործերով զբաղվեմ, արա հեռու մնացեք էլ ինձանից։ Գորջան, ես իմ անձնական թեման է, սաղ վզիս է, այստեղ, 100 տեղից դեմ են տվել, ուրեմն, եթե տեղը գիտես, կամ իրան ասում ես գահանձնվի, ես գործը փակենք, դու ստեղ վապշե կապչուն ես, կամ ես ասում ես մենք բռնում ենք, բերում ենք ու բոլոր հարցերը տեղն եք դնում։ Արա, այ ընկեր, էսի են ոչխարի գայլի պատմությունն է, ինչ հորո, ինչ բան, Ռոզիս դուր, գթի։ Դու ես դրան փակել են դատախազի գործով, ու՞ս չես ճանաչում իրան։ Ես ինչ, ում փակել եմ, պտի բոլորին հերթով հիշեմ, բանը գործ չունեմ։ Ազգային անվտանգության կանալներով գթեք։ Ազգայինը մերս հիմա չի աշխատում գոր, շուն ու կատվի պես ենք իրարել։ Ինչ ասեմ, սխալ տեղ են ուղարկեք ես։ Ընգեր, ինձ ոչ մեկ չի ուղարկել։ Ես որպես հին ընգեր, անձնական նախաձեռնությամբ եկել եմ քո հետ խոսալու։ Ընգեր, ես հիմա լրիվ ուրիշ գործերով եմ զբաղված, բիզնես, բան, տենում ես, ինձ հանգիստով, հեռու։ Երևան, սկսենք արդեն, ճիշտ ասած նորեկներին վախճանում եմ, օրինակ Ռազմիկ, ԳԳԳ, շատ լավ էր, բայց կարելի է փոխենք մի քիչ անունները, օրինակ Ռոզի, Ռոզի ջան, դուք արդեն մեր հետ եք, ես բոլորին անպայման հորդորում եմ անցնել մեր շարքերը, խնդիր չկա, թեկուս տարիքային սահմանափակում չկա, փոքրերը կունենան իրենց թմի ավակները, ну 10 տարեկանից հիմնականում այդ հանդիպումներ կլինի, ես ամեն ինչ կանեմ, որ մենք մաստեր կլասներ անենք։ Ինչ էի ուզում ասել, առաջինը Լավ, լավ, մերսի։ Լավ ես։ Լավ եք դրել։ Իստի։ Լավ, լավ, լավ։ Մոտոն ո՞նց ես։ Կամանձիր ջան, սաղ կյանքս մոտոցիկլը չէի նստել, այն էլ մոտոյով բերդից փախա։ Ես մեր ախպերն էլ նենց էր քշում, ասում եմ հեսա ուր-որա շուր եմ գալու։ Հեյ, խորո, կանադա որ հետսը լայիր, ինչ էր գիտեսնեիր, այսօրվանը ոչ մի բանա։ Լավ,
Կարևոր է, որ նորմալ անցի։ Միա ջուր խմում են ես։ Ահա։ Դրակ, արդեն 3-4 զարի եղավ Հայաստան եմ, բայց սերբաներ կա չեմ ասկանում։ Ռաֆի ջան, Երևանում պետք է մի 5 տարի ապրես, մինիմում, որ մի քիչ հասկանաս կյանքը։ Ռաֆի ջան, Վարդանյանը իմ կյանքը փրկել է, գիտես։ Նորմալ է առողջականը։ Մի 4 տարի կա, չէ՞ որ չենք տեսա։ Ո՞նց ժամանակը թռավ է։ Ուրեմն բանակ, բանակ, ինչի՞ն, ինչի՞ բանակ։ Հարց, ինչ բանակի մասին է խոսքը գրում։ Մեզ բանակ պետք չէ, ազատ, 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 մեր կարևոր խնդիրներն են, ազատ եվրոպական բարքեր, ինչպես միշտ որ ասում եմ, եւ այլ եւ այլն։ Ազատ կապեր, որպեսզի մենք տեղաշարժվենք մեր բարեկամների հետ, ընդհանրապես ձեզ բանակ պետք չի, ու ամենակարևորը բանակից մենք ազատում ենք, ինչպես միշտ գիտեք, ձեր մեջքին կանգնած է առիճքն ու ամեն ինչ հովանավորում է, այնպես որ խնդիրներ չկա։ Ուզում եմ ասել, որ ծնողները չեն կարող ձեր վրա, մենք ամեն ինչ դատական հարցերը եւ այլն ամեն ինչ կապահովենք ձեր վրա, մի հատ ապտակ, մի հատ չգիտեմ ինչ, որ բարձր ձայն եւ դատական process-ներ է գնալու, որովհետեւ իրավունք չունեն մարդու իրավունքը, ընդհանրապես ով է որոշում ձեր տեղը, դուք ուզում եք լինեք տղա թե աղջիկ, մենք բոլոր վերսիաներն ենք հաշվի առնում, կարող եք մազերը ներկել, կապուտ, կարմիր, ինչ ինչքան խայտաբղետ գունավոր ենք ապրում, գունավոր ենք ապրում կյանք։ Կամանձեր ջան, ես գիտեի, որ դու ինձ մենակ չես թողելու։ Ու ամեն վարկյան մտքով հետդ եմ եղել։ Ես գիտեի, որ դու ինձ տանելու ես։ Վարդանյան, քո աշխատողն է եղել խորոն։ Չէ։ Բա ինչ է ասում կոմանդիր։ Դե տենց եմ դիմում իրան, Ռաֆի ջան։ Է, բաբամ, ճիշտ ասոր համար ասում էի, որ ոչ բան չեմ հասկանում դեր։ 5 տարի որ ապրես, հասկանաս։ Ռաֆի ջան, որ Լևի բանես հետ ու ինձ հետ տարսախ կսովորացնեմ։ Ռաֆի ջան, խորոն, շատ ազնիվ հայրենասերտ հասիբով տղա է, գլխին սարկել էին, 10 տարի նստել է, ու ես պատմությունը հիմա որ եղավ։ Ես որ դուրսն էի ապրում Կանադա, մենք լրիվ ուրիշ պատկերացում ունենք Հայաստանի մասին, բայց որ դե ապոխվեցի այրենիք, լրիվ տարբերա, հագարակն է։ Ռաֆի ջան, բոլոր երկրներում է կան եւ լավ եւ վատ մարդիկ։ Այո, հետ եմ, բայց Հայաստան բեկ չէ լա։ Կամանձիր, ես ինչ կարամ անամ, գիտես, կողքը տամ մինչև վերջ։ Գիտեմ, խորո ջան, ես քեզ վստահում եմ։ Բայց սրիկաները, քեզ նման ոստիկանին ինչի ազատեցին աշխատանքից։ Դե, խորո ջան, նոր Հայաստանը ամեն ինչ էլ պատահում է։ Ես դրանց իշն եմ ասել, կռիսլեր։ Դե, Վարդանյան, այս հեղափոխություն բան որ եղավ, ես ասեցի ինչ-որ բան ա փոխվելու, լավ առնելու, բայց որ դու գործից ելար, ես մտածեցի, որ սխալվել են այս ժողովուրդը։ Ճիշտ ես ասում, խորո ջան, ժողովուրդը սխալվեց։ Դե հիմա ունենք են, տղերք, ինչ ունենք։ Պրոստը պետք է ազգային մտածելակերպով մարդկանցով հավաքվենք և պայքարենք ես ամեն ինչի դեմ։ Ում ա պետք խփեմ, դու ասա։ Ռաս, մի հատ արաղը բաց լսրու, խորային բարի գալուստ ասենք։ Որ ջանելը մի հատ դասաբուշներուն է։ Աչուցա, գնիգին նկարում ա, քույրիգին նկարում ա, սոշել միդիայն վրա, Facebook, Instagram, որ լայքեր բերե։
Արիս ինչ, չէ տակիր սերունդա, չէ? Եշություն. Ասենք, չէ նամաչում. Հանդար, խորա, հերսում. Դե, բարավ տեսանք. Խորոջան. Խորոյի գենացը. Գենացը խորոջան. Լմեքստեն է եկտղել։ Հոկտեմբեր 27, ես ում տոնական օր եմ հայտարարում, հենց էլ հոկտեմբեր 28-ին, որ սատկացրեցին դրան, շատ լավ էլ արեցին, ճիշտ մտածելակերպ էր։ Ես այդ օրը հայտարարում եմ ազատ, անկախ, վիվա, վիվա օր, այսինքն ազատության օր, մենք նշելու ենք բոլոր միջոցառումները բաները։ Լավ, անջատի այդ զիբիլին։ Ախպեր, ես զարմանում եմ, ես իրանք ուտ ծելան ես մեր քաղաքում։ Բա իմաց սրան, ոնց չսատկացնենք։ Հորոջան, ասոնք, թուրսեն պո են ստանում, սենց աչ ծախ բաներ անելու։ Ախպեր, ինչ կապ ունի, սրանց սաղի վիզը պտի կդրվի։ Նա, տոշն ես ասում։ Այսքան երեխա գնաց զոհվեց, բայց էլ ես բոսյակի նայք ինչ ախոսում։ Խորոմ։ Սել եք տեղը, գործելը սաղարել եք, մել եք ինդեք երկում եք։ Ղազարյան, այս եկել ես կո զամի հետ ստեղ կայֆաված եք էլ մարա։ Ես էլը։ Ուր էրը, շեֆը կատարկան։ Ոչ մի կատակել չեմ անում, ենքի լերին բրնեցիք։ Շեֆ, ում մասին ես խոսում։ Գիլերնովը, այդ արդեն մոռացակ, տեղներդ լենա, ով մեր ընկերոջը խփեց, Ալոյանին ով խփեց։ Այդ լրպին լակոտը շատ վտանգավոր է, ես քայլելուց կողքերս եմ նայեմ, հանգարս դեմս հելավ ճակատից խփելու եմ դրան։ Հետո ինչ, կարծում ես, որ դեմը թելավ կրակեց կարասու խոդըլն ես, հա, ինչ կասես Ղազարյան, մի երկու անգամ կրակեց, տեսանք ոնց կրակեց։ Դիտողությունը տեղին է, Խանոյան, բայց մենք ամեն հնարավորը անում ենք։ Հա, ինչ էլ հնարավոր չի չեք անում, չէ։ Քետո եք, էտի գիլը բեսպրեդել չիկա, ու հանգարց եթե գուրի մատը մեջը խարնարնի, էտ դարչ։ Ես ենց դրա մասին եմ ասում էլի, եթե գորը էտ գիլերը հետ կապ ունի, ուրեմն ամում են Վարկյանը մեր դեմը աշխատելու։ Ուրեմն, այսօր մեր Ղազարյանի 50-ամյակն է։
Ուզում եմ բոլորս սիրով շնորհավորենք Ղազարյան, գիտես ես քեզ ինչ եմ ցանկանում, ուզում եմ, որ հարուստ լինես, որ կարանաս մեր նպատակները իրականացնես, ուզում եմ, որ 50, 60, 70, 80-ը ռոյս-ռոյսների մեջ անցկացնես, դե կներես, մի քիչ ջղայնացած էի, ներվերս կորը թափեցի, դե եկել եք, շնորհավոր, շնորհավոր, ապրեք, Վիլիկ, դե մեր տուշ, բայց այսօր քո ծանունն է մեծացել ես դու արդեն, Խանոյանը ու Տոլիկը թողներ են, որ այսօր քո ծանունն է մեծացել ես դու արդեն։ Սուրենիչ, քեզ կարելի է նշանակել այդ ՉԲԼԿ-ի ԱԺԿԼԿ-ի ՉԿԼ-ի կուլտուրայի նախարար, շատ լավ ես երգում։ Անեկդոտ հիշեցի, 2022 նոր անեկդոտա, փղերը, աղբերներ, այդ փղերը իրանց պարտին ներկել են գունավոր ռոզվի, մեկը կամուֆլյաժով աղբեր ասենք, մեկը ծերնյաշկով, մեկը գզած մազերով ծակած ակոշերով կայփված են լինում փղերը, պատկերացնում ես քերով աղբեր, ու ես մեկը պիվ են խմելուց միամից աշկին գնում ու սորից տենում է մամոնտներն են գալի, մամոնտները, Սմարա յախտորը ոչ եմ սիրում ես ֆիդայիններին, Այսա, հոպար, այդ հաստենը։ Բվաճան, եսի ստրիպտիզնոցը, կլուբը ես ուր ես եկե։ Չէ, հաստա դրա տված հաստենը, հոպար, ստե ասի գանք։ Ուս կլնի եսի։ Դե արի, արի հոպար, մետ մտնեք ներս, տենանք, ստե չլնի դուրս կգանք։ Քելը, քելը։ Սիմոր, էտի չս քաշը այսօր արա, աղամոտը տլնի մեզ էտ ասը։ Միշտ, հեսա թրնեմ բերեմ աղբեր։ Նստեք, ապե։ Կվետը հյայն է դի խոսումա։ Հա։ Լավ։ Ուղևոնդիչ, դու հանդիպեցիր Մարդինի հետ։ Եվ որ հանդիպեցի ինչ։ Դինենց անես, որ արդյունք ընի։ Դու արա ամեն ինչ, քո հնարավորության սահմաններում։ Պարոն Խանոյան, ես մի հարց ունեմ։ Ասա։ Ցավը տանեմ, ախպերական խնդրում եմ, այդ արևամոլինի մոտ մի ուղարկի էլի, դե գիտես վարչությունը բանը օխայտարակ չեմ էլ, էլ չեմ դիմանում։ Լսի, բա ու մոտ ուղարկեն, պետը դու չես։ Հինա, Վիլիկի մոտ ուղարկի։ Չէ, Խանոյան ջան, ես քեզ խնդրում եմ աղբորպես, կտքեմ վրեն, դրանի մոտ չուղարկես։ Արա, այդ թքելու տեղը նա կարողա դուրը գա, այսօր վնաստը դրանց ծերնա,
Պելի ջան, որ դուր եկավ, ապագատ կբացվի, կբացվի, Խնդրում եմ էլի Խանոյան ջան, խնդրում եմ. Ղազարյան ջան, չես ուզում գեներալ դառնաս, մի հետ էլի. Հրա, Լևոնտիս ջան, չեմ ուզում, գեներալ բան չեմ ուզում, պագումներս էլ կանեմ, մենակ է մի ուղարկեք իմ ուտա։ Հա, աղբերս, խստ ես նայում վրս, ինչ կխմեք։ Ոչ մի բան, նայում եմ վրետ, ուզում հասկանում է դու ես, թե չէ արա։ Հա, աղբեր, ես եմ ծավը տանեմ, բա ովա։ Հրա, բա մենք ես թաղել ենք են 300 երեխու հետ, սկացել ենք վրետ, ես ոնց հեղա բորդուստ են նստաս կայֆաբատ ես ըլնա։ Չհասկացա։ Ինչ է չհասկացար, պարոն մայոր, են 300 երեխուն, որ տարար, տարական, դու հետները չէիր։ Բա համի ոնց ես տեն նստաս կայֆավատան։ Չհասկացա, ես էլ բդի մեռածելնեի, որ լավը լներ։ Հրամանատար, չես արա, քո զորքը մեռելա, դու ասում ես ես եմ մեռնել, ես ինչ պատասխան արա, ես որ մենք ես ո՞վ ա տվել։ Լևոնտիչ, հասկանում ես չէ, որ ժամանակ չունենք, Մարտինին պետք է մեզնով անենք, որ իրա բիզնեսների մեջ փողեր լվանք։ Ես մի առաջարկ ունեմ Խանոյան ջան, ինչ ենք մնում Մարտինի հուսին։ Ավարտի միտքը, ուզում եմ ասեմ, Մարտինի բիզնեսը պիտի մեզանով անենք։ Հա, Մարտինի բիզնեսը ուժեղ թեմայա։ Ես առաջարկում եմ հետևյալը, մի անգամ ևս Մարտինի հետ խոսանք, բայց դա դուք պիտի անեք, պարոն Խանոյան, իսկ եթե ձեզ էլ մերժի, մեռնեք շախմատի օրենքին, շախմատի դաշտից իրան կհանենք։ Սիմոնյան, հասկացա, ես խոսեմ Մարտինի հետ ու կարծում եմ, որ նա ինձ չի մերժի։ Լսի Ղազարյան, դու ամեն ինչ անում ես, որ Դանելի հետ հարաբերությունները շատ լավ լինի, դա մեր բոլորիս շահերից է բխում, ես քեզ լավ եմ ճանաչում, էմոցիաներով մի տարվի, տես ինչ ես անում, ոնց ես եղում ու դեղում։ Նավել է պարոն Խանոյան։ Հա, գնդապետ, այդ դեպքում շատ արագ գեներալ կդառնաս, ու մեր ծրագրերը ոստիկանապետի հետ կապված շատ արագ կիրագործվի։ Լավ է, էլի, տղերք, փաստորեն այդ ցավը տանեմ, գեներալ, ոստիկանապետ։ Ստոպ, ստոպ, աղբեր, մենք ձեզ լավով ենք կանչը, որ հասկանանք ինչ ինչոցա, ես ինչ անարգալ ես վերաբերմունքը։ Դու ով ես, ինչ չես ճանաչում դու։ Չէ, չեմ ճանաչում, կամ դու ինչ կապ ունես ես ամեն ինչի հետ։ Հրաչ, ինքը գող Սելենա, ատենց մի խոսա։ Հրա, ես իմ երեխուն եմ կորցրեք քո նման հրամանատարի պատճառով, 5000 երեխա ձեր նմանի պատճառով երաբլուր պարկացա, դու ինձ ասում ես գողսել է, դու գողսել է տել, դու էլ հանգստացի արալը, ես մեր աղբերը ինչ մեղավորա, որ քո տղեն զոհվելա։ Բա ով ա մեղավոր, հմիչը ջոգին կարա, դու վայեն ես թե գողագան, ոնց խոսանք հետդ։ Հե, աղբեր, գողագանի մեջ վատ բան կա։ Լսի ինգեր,
Մենք քո հետ խոսալու բան չունենք։ Մեզ ինքն է պետք։ Ու մենք իրանից ենք մեր պատասխանները ստանալու։ Այ ախպեր, զանգել եմ գակ երեխու փողը տանեք։ Էս էլ իմ լավությունը։ Ինչ փող արա։ Ինչի մասին ես խոսում, այ դավաճ ջան։ Լսեք ուրեմն արալը։ Էլ քիչ թափով քանի սեղանը չեմ էլ ջարդը գլխներիդ։ Դավայ։ Համբալներին նայելը։ Լրիվ ապնակլետը նեղը։ Էս ով էր արա այս խդրները։ Ադո ես իմ այդ ցավը տանեմ, քերոբ ջան։ Հենա զինվոր ունեինք, մեռելա։ Դրա հերն ա ոնց որ էլի։ Կանչել է երեխու փողը գան տանեն։ Թո էլ նա ռադլն են, բաբշե ոչ է կտամ, ավելի լավ։ Հասկացան կարա, սաղսը պարտքենք, մի սաղսը ցավում ենք։ Ի Հելը եկե մի հատը մոնատ են գալի, մարդու տեղ ենք դնում։ Իա, բարև ախպերս։ Բարև ցավը տանեմ, լստի։ Ո՞նց ենք։ Լավ, դու ո՞նց ես ճարճան։ Լավ, աշջան, կամաց, կամաց։ Ճիշտ ասած գիտեի, որ գալու ես, կոֆեն ասի մի անգամ ուտել են։ Մերսի։ Մենք կոնյակ խմենք։ Չէ խանգար, գիտես։ Ես Իջևանի կոնյակն շատ եմ սիրում։ Այդ դի հաստատ խմեցիք։ Դե դավայ ախպերս։ Է, ախպերս։ Հա, Չարս ջան, ի՞նչ մտածեցիր։ Դե եթե ստեղեմ Աշոտ ջան, ուրեմն ախպերության առաջարկը ընդունված է։ Ես գիտեի ախպեր, որ դու այդ ձև ես որոշելու։ Դե արի խմենք մեր ախպերության համար, ցավը տանեմ։ Նայի, միջև մենչ հարց ես ունեցի, որ փագ ա եղեք քո համար, հիմա սաղ դռները քո համար բաց ա։ Ախպեր, ամեն տեղ պետ չի։ Մենա քաղմաս մաղմաս պրախոտ ունենանք, այս սնց հերիքա։ Ինգեր ասում եմ, ուր ուզես, քաղաքապետարան, քնչական, դատախազություն, քաղմաս, քո համար փակ դուր չկա։ Դու պրոստը լավ տղի քաղաքի կողքդ, հավատարիմ, ինչ հարցով պետքա կօգնենք, որ ուժեղանաս։ Դե ասա, այդ պրախոտը որ եղավ, մնացածը Սամասաբոյ էլի։ Նա ինչ եմ ասում, ես այդ տղեկից մերկու կասը կբռնեն, ոչ մեկ չի կարա ազատի, մենակ դու կետաս կազատես, ու տես կջոգեն, որ քո պրախոտ ուժեղը, ջոգիր։ Ա, պրինցիպետի լավ տարբերակա, շատ ռեսկի ռեզոնանս կտա։ Ու այդ ձև, երկու հատ նաս բան կանենք, ու կջոգեն, որ դու ուժեղ ես, ես պետ չի Երևան։ Իրականում ես կանեմ, բայց նա ցույց կտանք, որ դու ես անում, ու ձև դառնաս դեմք Չարս ջան, ջոգիր։ Աշ ջան, եթե դու մեջքիս կանգնած ես, այդ վերևների հարցերը լուծենք, այս ներքևները ապահով եղի, լուծվածը։ Ախպեր, հեսա մեր կու անգամ էլ նես կսարքենք, պաշտոնյաբան կտպես, ասենք տենց թաղապետա, դեպուտատա, միլիցայա, ու տենց դեմք ես դարնում, ճոգում ես, չէ ինչ եմ ասում, դրել կցեք տեղ էլի Չարս ջան։ Հեղավ ցավը տանը։ Լսի, այդ վերջի ելույթը շատ լավն էր։ Շնորհակալ եմ Տոլիկ Ռեմոնդիչ, ձեր կարծիքը շատ կարևոր է ինձ համար։ Հիմա քեզ հասու ասեմ, թե հալալ։
Ոնց ուզում եք, այդպես էլ դիմեք։ Այդ որ ասում ես Հիսուս նա եկել, բան։ Շատ պրոֆեսիոնալ ձևով ներկայացնում ես, այ աղջի։ Նենց ես ներկայացնում, ես մեր ոչխար ժողովուրդն էլ հավատում ա։ Դաշո ես էի հավատում, հասկանում ես, մալադաց։ Ձեզ եթե բան պետք լինի, ինձ ասեք։ Հասո, կարաս էդ լեննականցիների վրա միատ բան մոգուն ես, այսինք դրանք արձան ունեն, մի հատ ինձ ասես, որ էդ արձանը պետի համբի, այսինք պետի ասեմ, որ Հիսուսն ասել, կարաս դեզ մի բան սարքես։ Լավ, կմտածեմ։ Լավ։ Այ, հաստագլուխ, բողեր էդ պահի, որ կթելու եմ քեզ։ Արի գնանք պապիկին մոտ, բազիր։ Ենում բալենա գալի, արի ծավը տանեմ, արի տենա մերնեմ ջոզի, դարի ծավը տանեմ, բոլես, ոնց ես։ Բայց ուր էր գնացել, տատի կետման էր գալիս, ապրես ծավը տանեմ, ապրես բալես։ Հետում հետ էիր խոսում։ Են հասոյի, լրագրող։ Այդ տականք զզվելի հետո ինչ գործ ունես, մեծ մարդ ես, անունով, քեզ ինչ հասնում ես փողոցային մակարդակին, ամոթա քեզ կողքից նայիր։ Եղա, սրանք ես ժողովրդի մեջ մեծ ամբավ ունեն, դա մեր կոպե կակցում են, ինչ ասում եմ իմ համար գրում է, ինչ է եղել որ։ Չկան մեծանում ես, փոխանակ բարձրանաս, քեզ իչեցնում ես փողոցային մակարդակի, ով ա այդ հասոն, ով ա փողոցային գլենդելից պախած մի անբարոյական ժողովրդին խապելով ապրում, դու դրան ոնց ես տեղ տալիս։ Դու այդ գործերիս չես հասկանում, ցավը տան, մի խառնվի էլ։ Չխառնվեցի, որ երեխուդ կյանքը գործանեցիր։ Երևան։ Ну что, подумал о нашем предложении? Подумал, конечно. Что решил? Ты с нами? Не понимаю, зачем я вам? Ты так и не понял. Ты нужен не нам. Ты нужен Армении, своей родине. Слишком много для Атос и слишком мало для графа, для Фер. Ну что, это хорошо, что ты читал Дюма. Это значит, что в детстве тебе давали правильные книги. Это значит, что ты правильно воспитывался и смотрел правильные фильмы. Правильно. Поэтому постоянно какое-нибудь говно и попадаю. Ну, дорогой, это судьба всех героев – жертвовать собой ради других. Полковник, а может, на этот раз без меня обойдетесь? Мы, может, и обойдемся. Но вот ты вряд ли. Почему так думаешь? Yeah. Ay Martin, Martin Ischan. Ես առաջ անգամ եմ քո մոտ. Ես ինչ մեծ ես բռնցրել. Ես քո ամբողջ տարածքը նայելու համար ինձ 3 ժամ է պետք. Պրիվետ. Ոնց որ ասում են իմ հին վաղեմի ընկեր, ոնց ես? Ոչինչ, բարև, Խանոյան ջան, նստի. Աստծո բարի. Նստի. Ու ոնց որ ասում են հին ընկերները չեն դավաճան։ Հա, Խանոյան ջան, շատ լավ ասեցիր, հին ընկերները չեն դավաճան։ Ընտիր ասեցիր, բայց իրականության հետ կապ չունի, լսի, հենց հին ընկերներն են, որ դավաճան, չէ՞։ Մարտինիս ջան, ճիշտ ես ասում,
Բայց դա հու մեր ընկերությանը չի վերաբերվում։ Քանոյան ջան, ոնց որ ասում են կյանքը ցույց կտա։ Հա, ճիշտ ես ասում։ Լավ, մարդին մի բան հարցնեմ։ Այս քո սաղ ապրանքները որ կա, սրանք սաղ ֆիրմա է, թե դու ես սարքում։ Չէ, Քանոյան ջան, բոլորը դրսից է բերվում։ Ոչ մի բան ստեղ չենք պատրաստում։ Մարտին, այսքան բան ես անում, այսքան մեծ ապրանքներ, այսքան մեծ աբառոտներ ես անում, հլը մի բան հարցնեմ, այդքան փող տեսած մարդ ես, փողի հոտի մեջ տարբերություն կա՞։ Не нужно нас принимать за идиотов. Ты же в жизни столько раз рисковал ради незнакомых и простых людей. А сейчас ты хочешь остаться как бы в стороне и ищешь этому всякие оправдания. Гор, если не ты и не такие, как ты, то кто же должен жертвовать собой ради Армении и ради Родины? Я знаю, мне нужно подумать. Я тебя понимаю. Ты разочарован в людях. Но поверь мне, сейчас не этот момент. Ты должен и обязан спасать свою родину. Как ты себя это представляешь? Ну, ты же собрал команду. Ну, давай, действуй, а мы тебе поможем. Ну, действуй, действуй. Ну, хорошо. А какую помощь предлагаете? Всякую, Гор. Ну, к примеру, информационную помощь. Мы всячески будем помогать тебе. А сейчас, Гор, займемся более конкретным делом. Вот смотри. Вот эти денежные потоки из турецких банков направляются в европейские банки. А из европейских банков, в свою очередь, направляются в американские банки. И что ты думаешь, из американских банков эти деньги поступают в Армению в виде помощи? И эти деньги используются здесь, в Армении, для протурецкой идеологии. Ну что, убедился, что ты должен и обязан помочь Армении? Ханэ, инча села пори хот, а? Касэс? Лав Мартинич. Մի ավելի կոնկրետ, ի՞նչ տարբերություն կա, թե փողը որտեղից է գալիս, Ռուսաստանից, Ամերիկայից, Չինաստանից, Եվրոպայից, Թուրքիայից, այս փողերի հոտերի մեջ տարբերություն կա։ Գիտես ինչ, ինձ համար մի կարմիր գիծ կա, որ ես երբեք չեմ անցնում, ու ինձ համար մեծ նշանակություն ունի, թե փողը որտեղից է գալիս, լսեցիր։ Էն էլ ոնց, ես մտածում եմ, որ դու խելացի մարդ ես, ու մտացում էի, որ դուք միանաս մեր մեծ ընտանիքին, ու ապագայում մենք ավելի հզոր կդառնայինք, բայց արի մնանք որպես ընկերներ, ինձ մի խառնի այդ գործերի մեջ։ Լավ,
Արի մնանք ընկերներ։ Այսօրվա մեր հավաքի նպատակը հետևյալն է, բայց մինչև բուն թեմային անցնելը, մի հարցով դիմում եմ ձեզ։ Եթե պատրաստ եք այս սենյակում լինել ու մեր հետ անել ցանկացած գործունեություն, դուք պետքա որոշեք, կամ մնում եք ստեղ, կամ դեռ ժամանակ ունեք, կարաք սենյակից դուրս գաք և չմասնակցեք ոչ մի բանի, որոշումը ձերն է։ Ես ստեղ եմ, դեղ ու չեմ երթար։ Եթի լրիվ ավելորդ բան ասեցիր։ Ես Վամի։ Արսենյան, կարծում եմ ես սենյակից ոչ ոք դուրս չի գալու։ Կարող եմ շարունակել։ Լավ, ուրեմն առաջնահերթ մեր թիրախներն են, այս ազնվորությունները, ում նկարները պատսվածապատին։ Անոյանը, Ղազարյանը, Սիմոնյանը, ճանաչում եք Տորիկին Ռևոնդիչ, իմ նախկին աները, և այս սրիկան, Սուրենիչը, ճանաչում եք, իրենց անձնական կիլերն է, որը կուրացիայի անում անցագործ աշխարհում։ Սելենագող, որը ուղիղ կատարում է սրանց հրամանները։ Այս տականքն է, որը այստեղ է եկել Լոս Անջելեսից և կատարում է հատուկ ագիտացիոն ծրագրեր, ուղիղ ֆինանսավորման Լավենից։ Հաջորդ սրիկան ճանաչում եք Սիմոնին, իրենց ամբողջ գործունեության և նարկոտիկի և ազգադար ծրագրերի իրականացման գործընթացը։ Հարցեր ունեք։ Վիլիկ, ես ճիշտ ասած կասկածներ եմ սկսում ունենալ ձեր վրա։ Պարոն Խանոյան, իհարկե կներեք, բայց ես ինչ եմ արել, որ իմ մասին նման կարծիք ունեք։ Քոչ է, այլ Ղազարյանի և այդ քրեականի պետի տղայի, ինչպես էր դրանը։ Լիպոյի հետ եք։ Այո, այո, շատ կասկածել է անում ունի։ Ես չեմ հասկանում, ոնց կարող էր նման պաշտոն զբաղեցնող մարդը այսքան բաց թողումներ ունենար։ Դու աչքը դու ականջդ կպահես դրա վրա, հասկանում ես ինչ եմ ասում։ Պարոն Խանոյան, Լիպոն ոնց որ Ղազարյանի մարդն է, ինքն է բերել ու ոնց որ ինքն է կոնտրոլ անում, ճիշտ ասած ես այդքան էլ մոտ չեմ իր այդ։ Իսկ դու վերցրու քո ձեռքը, կրկնակի կոնտրոլ արա, Ղազարյանի մարդն է, ինչ կա բունի։ Հասկացա, ու ինչ սխալներ որ եղել են կներեք, ես շատ արագ կուղեմ սխալները։ Լսի Վիլիկ, ինձ պետք է, որ դու ամեն վարկյան ինձ տեղը կասնես ամեն ինչ, որ ես քեզնից պիտի լսեմ առաջինը այդ ինֆորմացիաները։ Դու ինձ համար կարևոր մարդ ես, կարծում եմ հասկանում ես ինձ, ու ես քո ապագայի համար մեծ պլաններ ունեմ։ Պարոն Խանոյան, շատ շնորհակալ եմ, որ ինձ ես կարգի վստահում եք։ Վիլիկ, ես նորից եմ կրկնում, ամեն ինչ առաջին ես քեզանից պիտի իմանամ, չանես ունենց, որ հանգարց ինչ-որ մեկը քեզանից առաջին ստեղ եք հասնի։
պայմանավորվեցինք։ Այո, պարոն Խանոյան։ Քո հետ Զավենը կկապվի։ Ու կանես անենց, ոնց որ ինքը կասի, շատ խելացի ձևի։ Պայմանավորվեցինք։ Լսում եմ, ոնց կա հրամայեք։ Վելիք, շատ պատասխանատու հանձնարարություն։ Ամեն ինչ չափված ձևաց։ Միան ասոնք են, կարծեցի շատ ավելի են այս զավենքները։ Ընթացքում կարող է շատանան, դեռ պարզ չի, բայց առաջնահերթ սրանք են։ Վարդանյան, ստե մի հոգի պակասումը։ Ում նկատի ունես հրաչ։ Ընտականք մայորին, որ տարավ 300 երեխու գլուխ կերավ, դրանից պտի սկսենք։ Շատ լավ, հրաշ ջան, դրանից կսկսենք։ Հիմա լսեք, մի քանի հանձնարարություն ունեմ։ Նատալի, քեզ, Մայքլ, քեզ։ Լսում եմ։ Լսում եմ։ Հանում եք սրանց վերաբերյալ բոլոր ինֆորմացիաները, վերջին 2 տարում, ում հետ են կապի մեջ եղել, ինչ գումարներ են աշխատել, որ բանկերից իրենց կամ իրենց ազգականների հաշիվներին ինչ գումարներ ա փոխանցվել, որ երկրներում։ Մի խոսքով, հնարավորինս ամեն ինչ, ինչ հնարավորություն ունեք։ Բարձա։ Լավ։ Մենք մի քանի տեխնիկական խնդիրներ ունենք։ Առաջինը մեզ ֆինանսավորումը հարկավոր։ Իմ վրացիք է, ես մեկ մասը կազմակերպեմ։ Վարդանյան, ֆինանսով ես էլ մասնակցություն կունենամ։ Երկրորդ հարցը, զանգերի և տրանսպորտի։ Ես կփորձեմ իմ կապերով զանգերի հարցը լուծեմ։ Տրանսպորտն էլ վրացիք է։ Ես էլ իմ կապերով կլուծեմ զանգերի հարցը։ Դե հիմա լսեք, առաջի ակցիան ոնց ենք իրականացնելու։ Վիլիկ ախպեր, ոնց ես? Լավ, Զավ ջան, դու? Դե նորմալ է էլի, պալմեքի տակ սուշի եմ ուտում։ Այ ինչ կանեք, ապրում եք է, ում էլ պես էշի պես չեք չել։ Մի քիչ աշխատի, թոշակիդված կգաստե։ Հա, ոնց կասես, ախպել լսելը, ստե մի հատ նորակառույց եմ ուզում վեկալում։ Հատքովս անցավ էլի, ասում եմ, կարող է ախպորդ վիրուչա տանես։ Վիլիկ, այսքան ժամանակ եթե կարողա չեմ օգնել, նեղացնում ես։ Դե չի ասի, որ նեղանաս, հարցնում եմ էլի։ Ինգեր մի հարցրու, ասա ինչ ա պետք։ Ներող ախպերս, հասկացա, սրանց հետո էլ չեմ հարցնի։ Ինչքան ա պետք, բանկիդ հաշիվը տեքստարա, ուղարկեմ։ Մերսի ցավը տանը, մերսի ախպեր ջան, տան բացումը դու ես կարող անես, գիտես չէ։ Լսի Վիլիկ, մի հատ բան եմ ուզում քեզ ասեմ, բայց մեզ չեն լսում, չէ։ Հանգիստ ասա ախպեր, հանգիստ, մենակ եմ։ Չնայած կապ չունի, լսի, ասի քեզ տեղյակ պահեմ, ես էլ մարտին հետ կապ չունեմ, ուի համար պատասխան չեմ տալի։ Ախպորը ախպեր, մարտին ախպորը։ Ընկեր, ես էլ ախպեր չունեմ, հասկացար։ Ախպեր, պրոստանս բան ես ասում։ Դու իմացի, որ վերջ, մարտինը թոյ արածի մր պատասխան տա։ Ու ինչ կարնեք իա որոշումների մեջ, ջոգիր ինչ եմ ասում։ Իա թեման փագի ու ճամփի թոյթը։ Լավ, Զվոր ջան, հասկացեք քեզ ապեր։ Ինգեր Սողոմոն, սեղանը կցած քեզ են սպասում։ Բարև ձեզ, պարոն Զավեն, բարև ձեզ։ Շնորհակալություն։ Նստի։ Ինքը հայրեն չի հասկանում, բայց ուշադիր լսում է, չէ՞ կյանք։ Հա։
Ինչպես կասեր օղորմած Կարեն Սերոփիչը, թոնգենները մնան, պարոնները լավ մարդ էր, մեր աղբորս Մարտինի ինգերն էր։ Կյանք։ Եկալեք խմենք, բարով տեսանք։ Բարով տեսանք։ Դե օգտվի, Սողոմոն ջան։ Հաջիկով։ Ջանի, ջանի, տանասնը բաչես իմացին չոսը, իտ կան ծեցը կիրա վերիք չի, հիմա էրը տեցել է ոգ է որվել ասաղի մոտ, որ գալու այնձի կրի, հիմա այս ապրելի ազրբեջանցիք են ուզում ինձի տենան, որ ապրելի մենամար դնեն, Բաքացա չէ։ Բարև ձեզ։ Բարև Լիկ ջան, սորի։ Սորի։ Մերեք խանգարեցի։ Չէ, չէ, չես խանգարում, արի, արի։ Արի, արի, անցի, անցի։ Ծանոթացի Ավետնա, շատ եմ պատմել քեզ իր մասին։ Շատ հաճելի։ Ուրախ եմ, Արոնս Ավետնա, Լիկա ջան։ Լավ ես։ Նստի, նստի, արի ջան, նստի։ Ո՞նց ես Լաժի ջան։ Լավ եմ, շնորհակալ եմ։ Իմիջալյուց ես քո պապայի ճանաչում եմ։ Շատ ուրախ եմ։ Դու Տոլիկ Ղևոնդիչի աղջիկը չես։ Հա։ Լիկա ջան, իմ ախպեր Գողբարիսը ձեր ընտանիքի հետ մոտիկ է։ Ունես որ ես էլ եմ ձեր ընտանիքի հետ մոտիկ։ Շատ հաճելի է։ Հա Լիկ ջան, շատ եմ պատմել պապայի մասին Ավետին, դրա համար տենց լավ ճանաչում եք իրար արդեն։ Լիկա ջան, ուրեմն իմացի, եթե հանգարց դե պրոբլեմ կունենաս, ինձի անպայման է հարցով դիմի, ինչ հարց ուզում առնի, Ավետը քո կողքնա։ Սորի։ Ինձ տարի։ Դե կյանքս մերցիս դե հավաքրտեք, մա դե թամ լվասում եմ գա։ Հեղջ ընկերուհի, ցավակցում եմ քեզ։ Ես էլ եմ արդեն ցավակցում, ամեն օր այս նույն պատմությունն է։ Ջանը, դես ինչ ա։ This is my life։ Ընկեր Սողոմոն, ելի մի հատ բան հարցնեմ քեզ։ Դու Սողոմոն Թալիրյանի հետ բաբշա ինչ կապ ունես։ Դե թորնեմ, պապս է, հայրս իր անունով այնց ամանակոչել։ Լուրջ ես ասում։ Այո։ Սողոմոն, դու գիտես ով ես։ Դու մեր հայ ազգի ավտարիտետն ես։ Պետք է կոճակատին գրացելի դուխով։ Զավեն ջան, դուխը հոգուդ մեջ պետք է լինի, ոչ թե ճակատին գրած։ Էդ էլ ես ճիշտն ասում։ Դե վեկը խմենք պապիկիդ կենացը։ Մեր ազգի հպարտությունն ա եղել։ Լսի Զավեն, լուրջ թեմաներ կա, որ հետդ պետք է քննարկեմ։ Հասա, լսում եմ։ Մի քանի ազգային ծրագրեր կա, կուզենայի, որ մեկի մեջ ներդրում ունենաս։ Սողոմոն ջան, բացի մեկի մեջ, եթե խոսքը վերաբերվում է հայրենիքին։ Ծավը տանեմ, բայց ինչի համար ենք ապրում, որ պտի մենք մեր հայության համար պիտանի չլնենք։ Թուրքական ու ադրբեջանական լոբին մեծ գումարներ է ծախսում հայկական հարցը տապալելու համար։ Այ օրինակ, ցեղասպանության հարցը դեռ ընթացքի մեջ, Արցախի հարցը հարցականի տակ դրվեց։
Զավեն, մենք նավ չունենք, մենք սփյուռք ունենք, այ օրինակ ձեր նման հայրենասեր հայեր։ Մենակ դու ինձ ասա բոլոր մանրամասները, ես մի հատ հասկանամ ու ամեն ինչ կանեմ։ Դե հիմա կներկայացնեմ մանրամասը, բոլոր ծրագրերը։